Միլիոնավոր մարդիկ ամեն օր իրենց առաջին քայլն են անում դեպի նպատակի իրականացում։ Սակայն հաղթանակն ուղեկցում է նրան, ով ոչ թե փնտրում է անդրաժեշտ պայմաններ, այլ հենց ինքն է այն ստեղծում։ Նրան, ով պատրաստ է ընդունել բոլոր մարտահրավերները, ով չի վախենում գործել և ամառորեն շարունակում է շարժվել նպատակին ընդառաջ։ Առաջնորդ, ով ստեղծում է խաղի իր կանոնները և շարժվում առաջ ընդդեմ բոլոր դժվարությունների։ Նա ում վաղը կկոչեն հաղթող։